ընդհանրության բարեփոխումների փորձ է։ Մենք ունենք նախկինում Եվրոպական միության կողմից ֆինանսավորված բարեփոխումների դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը, և այդ ծրագրով նախատեսել ենք երկու կարևորագույն բարեփոխումների իրականացում, ապօրինի հարստացման քրեականացում Հայաստանում և հակակոռուպցիոն անկախ մարմնի ստեղծում։ Այստեղ ես նախատեսել եմ արդարաների իրավունքների պաշտպանության մեխանիզմների ներդրում, բայց դա ծրագրով չի եղել, բայց մենք որպես հավելյալ արդյունք իրականացրել ենք։ Տեսեք, ընդհանրապես կոռուպցիոն խնդիրները յուրաքանչյուր հասարակությունների մեջ սկսվում է բարձրաձայնումից, ու Հայաստանում նույնպես 10 տարի շարունակ, վերջին գումե 10 տարիները անընդհատ հանդիպումներ խոսել է այս կամ այն պաշտոնյաների կոռուպցիոն լինելու, կոռուպցիոն հանցագործությունների, ապօրինի կուտակած հարստացումների մասին, բայց դրանք եղել են զուտ բարձրաձայնումներ, այսինքն դրանց որևէ կոնկրետ հետևանքներ չի ուրեմն հետևել։ Ընդհանրապես միջազգային պրակտիկայում բարձրաձայնումով է սկսվում կոռուպցիայի դեմ պայքարը։ Հետագայում մշակվել են մի շարք միջազգային իրավական գործիքներ, դրանցից ամենակարևորը ՄԱԿ-ի կոռուպցիայի ուրեմն դեմ կոնվենցիանը և մի շարք այլ կոնվենցիաներ, և երրորդ փուլը դա ազգային մակարդակներում այս միջազգային մեխանիզմների իմպլիմենտացիան է։ Յուրաքանչյուր ազգային մակարդակում ընդունվում են կոռուպցիայի դեմ պայքարի ռազմավարություններ, ծրագրեր, այդ առումով զերծ չի եղել նաև Հայաստանը, բայց այս ծրագիրը չհաշված, դրան նախորդող երկու ծրագրերը Հայաստանում իրականացվել են, շատ լավ թղթի վրա գրված ունեցել են լավ մտքեր, բայց ցավոք հանրությունը այդ արդյունքները չի տեսել, որովհետև հանրության ամենակարևորը տեսնել արդյունքները, հաջողված պատմությունները։ Հիմա մենք ինչպես փորձեցինք այս բարեփոխումները իրականացնել։ Դե մենք կազմակերպություն իրավաբանների հայկական ասոցիացիան ինքը հին ուժեղ կազմակերպություն է, բայց մենք հասկացանք, որ միայնակ այս խնդիրը մենք ի վիճակի չենք լինի լուծել։ Դրա համար նախաձեռնեցինք կոալիցիա և 2014 թվականին ստեղծեցինք Հայաստանի քրեաների հակակոռուպցիոն կոալիցիան։ Ներկայումս անդամակցում են շուրջ 95 քաղաքացիական հասարակության կազմակերպություններ Երևանից և մարզերից։ Ինչպես տեսակ, կոալիցիան ինքնանպատակ չի ստեղծվել, այսինքն մենք հստակ դրել ենք խնդիրներ, որպեսզի կարողանանք լուծել, երկու-երեք խնդիրները թվարկեցի, բայց նաև գլխավոր խնդիրը մոնիտորինգի ենթարկել կառավարության հակակոռուպցիոն ուրեմն բարեփոխումները, կարողանան զարգացնել կոալիցիայի անդամ հասարակական կազմակերպությունների հակակոռուպցիոն կարողությունները, ինչպես հանրային հակականություններ մշակելու, այնպես էլ հանրային վերահսկողություն իրականացնելու ուրեմն առումով։ 95 կազմակերպությունները դա Հայաստանի համար բավական մեծ ներուժ է, և երբ որ մենք հիմնադրեցինք, նույն օրը բանաձև ընդունեցինք և ուղեցինք նախկին վարչապետի, որ անհրաժեշտ է Հայաստանում քրեականացնել ապօրինի հարստացումը, ստեղծել հակակոռուպցիոն կոռուպցիայի դեմ պայքարի մասնագիտացված ուրեմն գործակալություն, անկախ գործակալություն, նաև ստեղծել մեխանիզմներ ազգարարների իրավունքների պաշտպանության, ինչպես նաև վարչապետի նախագահությամբ գործող
ուրեմն հակակոռուպցիոն խորհրդում, որտեղ երկու տեղը դրվածքը կներին, այդ երկու տեղը մեծացնել եւ դարձնել 5 տեղ։ Բնականաբար կառավարությունը չգնաց, այսինքն չբավարարեց այդ փուլում մեր պահանջները, երևի մտածելով, որ սա ինչ-որ դրվագային ստեղծված կոալիցիա է, ոնց որ մյուս կառույցներ ինչ-որ բան կասեն, հետո կմոռանան, բայց մենք հետևողական եղանք եւ սկսած այդ նոյեմբերին հաջորդած ժամանակահատվածից մենք սկսեցինք մոտ 1 տարի, մի քիչ ավելի քիչ, մինչև սեպտեմբերի 22-ը 2015 թվականի քննադատել շատ խիստ կառավարության հակակոռուպցիոն քաղաքականությունը, դա միայն քննադատություն չէ Հայաստանում, դա լուրջ աշխատանքներ էր միջազգային տարբեր ուրեմն ձևաչափերում, նաև OECD-ի հանդիպումներում, այլ ընտրանքային զեկույցների ներկայացումներ, միջազգային կազմակերպություններին, դա նաև հանդիպումների շարք է միջազգային կազմակերպությունների ղեկավարների, տարբեր երկրների հակակոռուպցիոն անկախ մարմինների ղեկավարների, այդ թվում ասիական հանրաճանաչ փորձ ունեցող երկրների, Հոնկոնգի, Մալազիայի, Ինդոնեզիայի, եւ այս ամեն ինչը կառավարությունը տեսնելով, որ նաեւ միջազգային ուրեմն ձևաչափերում մենք շատ ակտիվ ենք եւ Հայաստանի ներկայացվող արդեն պահանջների մեջ արտացոլվում են մեր ուրեմն պահանջները, մենք կառավարության հետ գնացինք կառուցողական երկխոսության եւ սեպտեմբերի 22-ին 2016 թվականին ԿԿՆ-ի հակակոռուպցիոն կոալիցիան, հանձինս քաղաքացիական ուրեմն հասարակության եւ արդարադատության նախարարությունը հանձինս կառավարությամբ քննեցին հայտարարություն, որով ազդարարեցինք համատեղ ուրեմն գործնության սկիզբը երկու կարևորագույն հարցերում՝ ապօրինի հարստացման, քրեականացման եւ անկախ հակակոռուպցիոն մարմնի ստեղծման։ Դրան հաջորդեցին 2016 թվականին արդեն հաջորդեցին հունվարի կարծեմ 22-ին արտադրության նախարարի հրամանները, երբ որ ստեղծվեցին մասնագիտական աշխատանքային խմբեր ուսումնասիրություններ կատարելու այդ երկու ոլորտներում, եւ մեր կոալիցիայի շուրջ 4 մասնակիցներ ուրեմն ներգրավեցին այդ աշխատանքների իրականացմանը։ Բնականաբար այդ ամբողջ ծավալի աշխատանքները իրականացվեցին մեր կողմից, չնայած այդ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները կային, արդարադատության նախարարության ներկայացուցիչներ, ու մենք ծավալի ուսումնասիրություններ կատարեցինք աշխարհի փորձի այդ երկու ոլորտներում, ինչպես դրական օրինակների, այնպես էլ բացասական։ Այդ ընթացքում հիշում եք ապրիլյան կարոյա պատերազմը եղավ եւ կոռուպցիան արդեն կոռուպցիոն երևույթները եւ ավելի ցայտուն դրսեւորվեց եւ հասարակությունը սկսեց խոսել իշխանավորների ապօրինի հարստացումների մասին, այդ թվում ուրեմն տարբեր դրամաչափի ուրեմն պաշտոնյաների, որոնք սիմվոլականներ էին, նաև նրանց հարստությունների մասին, եւ այդ ժամանակ կառավարությունը փակ քննարկումներ էր իրականացնում վարչապետի գլխավորությամբ հանրության տարբեր խավերի ներկայացուցիչների, չգիտեմ, օրինակ պատգամավորների, լրատվամիջոցների, ԿԿՆ-ի, ու այդպիսի մի հանդիպման ինձ էլ հրավիրեցին, ես գնացի, մեր տեսակետները ներկայացրեցի և ոչ միայն քննադատեցի, ոնց որ մյուս քննդրա, այլ նաև լուծումներ առաջարկեցի, հետո ինձ
մի շաբաթ հետո զանգահարեցին կառավարությունից, մենք հանդիպեցինք եւ ես ներկայացրեցի 6 կետից բաղկացած ճանապարհային քարտեզ Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն ռեֆորմների իրականացման։ Այդ 6 կետից առաջի 2 կետը դապորինի հարստացման քաղաքականությունն է, երկրորդը անկախ մարմնի ստեղծումը, երրորդը ազգարանների ինստիտուտի, ուրեմն հիմնադրումը Հայաստանում, 4-րդ կետը իրական սեփականատերերի ներդրումը Հայաստանում, 5-րդ կետը հակակոռուպցիոն կենտրոնների գործարկումը եւ 6-րդը հարկային ՊԵԿ ոլորտում, հարկային եւ մաքսային ոլորտներում հակակոռուպցիոն ուրեմն բարեփոխումների իրականացումը։ Եվ դրանից հետո շատ կարճ ժամանակական միջոցում տեղ ունեցան վարչապետի նախագահության կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստեր, որտեղ ես այս 6 հարցերը ձեռուցեցի։ Այդ 6 այդ 2 նիստերի 2 նիստով դրան գնացին, նախորդեցին նախանիստեր, որի ընթացքում ես հարցերը ներկայացրեցի։ Պատկերացրեք, ներկայ էին բոլոր գերատեսչությունները կառավարությունից, նախարարություններից, ուժային գերատեսչություններից, ու բոլորը շատ ուրեմն վատ էին, այսպես ասեմ, եթե կարելի է բառով ասել, տրամադրված այդ ռեֆորմերի նկատմամբ, ու հարցեր էին հնչեցնում, ես բոլոր հարցերին պատասխանում էի, բավական երկար էին տևում, ի վերջո ես խորհրդի նիստում դրանք ներկայացրեցի, ու հիմնականում բոլոր հարցերը դրական ընթաց ստացան, եւ ես այս սլայդին կվերադառնամ, սրանք ներկայացրեցի ես, եւ նայեք, այս ճանապարհային այդ քարտեզը, որ ասացի, հիմա արդյունքները նայեք։ 2016 թվականի դեկտեմբերի 16-ին ազգային ժողովը, մեր պարլամենտը միաձայն կողմ քվեարկեց ապօրինի հարստացումը քրեականացնող նախագծին եւ 2017 թվականի հուլիսի 1-ից այս նորմը ուժի մեջ է մտել։ 2016 թվականի դեկտեմբերի 16-ին ընդունվեց գնումների մասին օրենքը, որը ներառում է իրական սեփականատերերի վերաբերյալ նորմը, եւ այս օրենքը ուժի մեջ է մտել 2017 թվականի ապրիլին։ 2017 թվականի հունիսի 28-ին ազգային ժողովը միաձայն կողմ քվեարկեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին եւ ազդարարման համակարգի մասին եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթին։ Ժողովը սա եզակի է, որ ազգային ժողովում օրենքները ընդունվում են միաձայն։ Իդեպ, եթե նայենք առաջի օրենքը ընդունվել է նախկին ազգային ժողովում, նախկին ուղղված, արդեն երկրորդ փաթեթները ներկա, ու երկու դեպքում էլ մենք ունեցել ենք 100%-անոց արդյունք կողմ քվեարկելու իմաստով, երկրորդ եւ ընդդիմությունը եւ իշխանությունը կողմը քվեարկել։ Սա այն իշխանությունն է, որը, երբ որ մենք մի քանի տարի առաջ խոսում էինք ապօրինի հարստացման քրեականացման մասին, շատ դեպքերում հեգնանքով էր վերաբերվում եւ ասում ենք, որ դա հնարավոր չի Հայաստանում ուրեմն իրականացնել։ Այսօր մենք ունենք այս նորմերը, պլյուս ունենք 117 առաջարկություններ բիզնես ոլորտում, որոնց մեծ մասը ընդունվել է, եւ պետական գնումների ոլորտում, եւ մաքսային, եւ հարկային, եւ ազատ տնտեսական մրցակցության, եւ լիցենզիաների եւ թույլտվությունների ուրեմն ոլորտներում։ Սրա հիմնական ուրեմն նորարարությունն այն է, որ մենք 3 կողմն ենք ներգրավել՝ բիզնես ասոցիացիաներ, ՔԿ-ներ
ու կառավարության ոլորտային պետական մարմինների ներկայացուցիչներ եւ կոալիցիայի անդամներ, այդ թվում բիզնես ոլորտում մասնակցած կառույցները, ԿՄՁ ասոցիացիան եւ այլն, մենք աշխատել ենք համատեղ այս շրջանակներում։ Հերևս ունենք չլուծված կենտրոնների ֆինանսավորման հարցը, որը այսօր գտնվում է ֆինանսների նախարարությունում, քննարկման փուլում, եւ այստեղ գալուց առաջ ես համապատասխան գրություն եմ ուղարկել երկրի վարչապետին, որպեսզի իմանամ իր հանձնարարականի ուրեմն հետագա ընթացքը, որովհետեւ երկու ամսյա հանձնարարական է իջեցրել, որը չի կատարվել, եւ ես նամակով գրությամբ դիմել եմ, որպեսզի իմանամ պատճառները եւ ընթացքը։ Սրանք շատ լուրջ ուրեմն արդյունքներ են, որը մեկ տարի կեսվա ընթացքում կավացավ կոալիցիան ուրեմն ձեռք բերել։ Հիմա ես ասեմ, մենք ինչ ունենք բացի այդ արդյունքներից, որոնք կոնկրետ հասարակական հարաբերություններ են կարգավորում։ Նախ մենք կոալիցիան զարգացրեցինք, կոալիցիան ոչ ֆորմալ է գործում, մենք ունենք քարտուղարություն մեր կանոնակարգով, որը քարտուղարություն իրականացնում է մեր կազմակերպությունը քարտուղարության ֆունկցիան, ունենք 20 հոգուց բաղկացած կառավարման խորհուրդ, կառավարման խորհրդի թիվը տարբեր ընտրությունների ժամանակ ժողովն է որոշում, այս անգամ որոշել է 20 կազմակերպություններ, կառավարման խորհուրդը իր առաջին իսկում ընտրում է նախագահ խորհրդի, որը 6 ամիս հետո ռոտացիոն կարգով փոխվում է։ Մենք ունենք ընդունված ռազմավարություն, մոնիտորինգի եւ գնահատման պլան, ֆինանսների հայթայթման ռազմավարություն եւ պլան, եւ մի շարք այլ հաստատություններ, որոնք անհրաժեշտ են ինստիտուցիոնալ առումով կոալիցիան ավելի կայուն դարձնելու եւ շարունակականությունը պահովելու ուրեմն համար։ Սա ինստիտուցիոնալ առումով վարչապետի գլխավորությամբ գործող խորհուրդում ի վերջո մեր առաջարկները ընդունվեցին եւ երկու ԿՀԿ-ի անդամությունը դարձավ հիմք, ավելի հակակոռուպցիոն կոալիցիային տրվեց մշտական մեկտեղ, իսկ 4 կազմակերպությունները արդեն կընտրվեն եւ ռոտացիոն կարգով կփոխվեն, երկուսը բիզնես ոլորտի հասարակական կազմակերպություններ, երկուսը ուղղակի ԿՀԿ-ներ։ Ինչպես գիտեք, ՄԱԿ-ի ուրեմն կոռուպցիայի դեմ կոնվենցիայի կոալիցիա գոյություն ունի, որին անդամակցում են աշխարհի տարբեր երկրների հակակոռուպցիոն շարժումները եւ կազմակերպությունները։ Քարտուղարությունը իրականացնում է Transparency International կազմակերպության գլխամասային Բեռլինյան գրասենյակը, երբ որ մենք այս բարեփոխումների վերաբերյալ ինֆորմացիա ուղարկեցինք իրենց, եւ քարտուղարությունը եւ խորհրդի նախագահը շրջաբերական իջեցրեցին ցանցով բոլոր ուրեմն կոալիցիայի անդամների, որ հայաստանյան փորձը շատ լավ փորձ է, ողջունելի է, ու մյուսների խորհուրդ են տալիս, որպեսզի այս փորձը ընդօրինակել։ Մյուս կողմից մենք Եվրոպական միությունը տեսնելով այս առաջընթացը կոալիցիայի համար ռեզերվ կարարել շրջանակային համաձայնագրով մեր կառավարության հետ կնքված 300 000 եվրո գումար, եւ այդ 300 000 եվրո գումարը պետք է տրամադրվի կոալիցիայի զարգացման, ինչպես նաեւ պետական գնումների ոլորտում կոալիցիայի կողմից մոնիտորինգ իրականացնելու համար։ Կարելի ասել, մենք նաև որոշակի առումով ֆինանսական կայունության խնդիրել ենք լուծել։ Այսինքն ունենք պետության կողմից ճանաչում, միջազգային հանրության կողմից ճանաչում, որոշակի ֆինանսական ռեսուրսների լուծ
ուսուցում ու արտահայտում ենք հանրության այն սպասելիքները ու իրձերը, որոնք իրենք իրականում ունեն հակակողություն ոլորտում։ Հիմա մենք պետք է հետևողական լինենք չորրորդ փուլին, այսինքն մենք հանրային վերահսկողություն իրականացնենք մեր իսկ կողմից նախաձեռնված ռեֆորմների իրականացման ընթացքի վերաբերյալ, այսինքն որքանով է պետությունը իր կողմից ընդունված ուրեմն և գործի դրած մեխանիզմները կիրառում։ Սա շատ կարևոր բան է, եթե սա մենք չանենք, միգուցե այս ամեն ինչը խաթարվի, երբ պետությունը տեսնի, որ մեր վերահսկող աչքը բացակայում է, կամաց-կամաց փորձի օրենսդրություն փոխի։ Օրինակի համար մենք երեք արդեն դրաֆտում տեսանք, որ ապօրինի հարստացման հանցակազմի արդեն հոդվացի փոփոխություններ են նախատեսում, օրինակ գույքի բռնագրավումը հանելու տեսքով, ավելի այն շեմը, որը նախատեսում էր ապօրինի հարստացման, գումարի շեմը, որը նախատեսված է, ավելի ուզում են մեծացնել 4 անգամ։ Սրանք խնդիրները, որ մենք Երևան վերադառնանք մեր հակակոռուպցիոն կոալիցիայի արտահերտ նիստի, ուրեմն օրակարգ կհանդիսանա ու բնականաբար մենք հայտարարություն կընդունենք և այս հարցը քննարկման առարկա կդարձնենք կոռուպցիայի դեմ պայքարի խորտում, նաև կհանդիպենք քննարկման առարկա կդարձնենք արդարադատության նախարարության հետ, քանի որ այդ ամբողջ առաջարկների փաթեթը պատրաստվում է արդարադատության նախարարության կողմից։ Մի կարևոր հարցի մասին էլ եմ ուզում խոսել, ընդհանրապես հակակոռուպցիոն անկախ մարմնի երկու մոդելները աշխարհում գործում, կարելի ասել երեք մոդելները գործում, մեկը բանը ունիվերսալ մոդելն է, որի մեջ մտնում է երեք գործառույթներ, կրթական, կանխարգելիչ և պատժի անխուսափելիություն, այսինքն քնչական ֆունկցիան է մտնում, մյուս մոդելը դա կանխարգելիչ մոդելն է, որը ներառում է կրթական և կանխարգելիչ գործառույթները միասին, և ունենք երրորդ մոդելը, իրավապահ մոդելը, որը ներկայացնում է նախաքննության ուրեմն մարմնի ֆունկցիան, որը նաև ներառում է իր կողմից շատ երկրներ օպերատիվ հետախուզական ուրեմն միջոցառումների իրականացումը։ Եվ որ մենք ուսումնասիրությունը իրականացրել ենք, կառավարությանը առաջարկել են երկու տարբերակ։ Առաջի տարբերակ՝ ունիվերսալ մոդել, եթե պետությունը այս փուլում պատրաստ չէ, ապա երկրորդ մոդելը՝ կանխարգելիչ և զուգահեռ իրավապահ մարմնի մոդելը։ Մենք առաջարկում ենք հատուկ քնչական ծառայությունը մասնագիտացնել ուրեմն միայն կոռուպցիոն հանցագործությունների ուսումնասիրման հարցերով, այսինքն նախաքննության հարցերով զբաղվող մարմնի։ Ցավոք, վերջում, երբ որ կառավարությունը ընդունեց և ազգային ժողովը ընդունեց կանխարգելիչ մոդելը, որևէ խոսք չկար իրավապահ մարմնի մոդելի մասին, և մենք սուր ուրեմն ելույթներով, հայտարարությունով հանդես եկանք և ներկայացրինք, որ ռեֆորմը կարող է կիսատ մնալ և արդյունավետ չգործել, և մեզ համար ուրախալի է, որ կառավարությունը լսեց մեր այդ հորդորները և կառավարության նոր ծրագրով նախատեսեց կետ, որպեսի համապատասխան ուսումնասիրություն իրականացվի իրավապահ մարմնի մոդելի կիրառման հնարավորությունը Հայաստանում։ Մեր վերջին հակակոռուպցիոն ուրեմն կոալիցիայի վերջին նիստում մենք որոշում ընդունեցինք դիմել ՀՀ վարչապետին և արտադրության նախարարին, որ արդեն ստեղծվի աշխատանքային խումբը, որպեսի այդ մոդելի ուսումնասիրությունը կատարի, որպեսի ապրիլին, երբ որ Հայաստանում կգործարկվի արդեն կանխարգելիչ մոդելը, մենք մինչև այդ կարողանանք նաև պարարտող նախապատրաստել իրավապահ մոդելի ներդրման առումով։ Այսինքն մենք հետևողականորեն մեր առաջարկած ուրեմն բարեփոխումների գործից չենք շեղվում և
գնում ենք առաջ, փորձելով ինքներս ավելի ուժեղ դարձնել, փորձելով մեզ միացած, կոալիցիային միացած կազմակերպություններին ավելի մասնագիտացված և ուժեղ դարձնելով. Սա ընդհանուր ոնց որ ռեֆորմների մասին, որ մենք իրականացրեցինք վերջի ուրեմն մեկ տարվա ընթացքում, պետք է ասեմ, որ այս ամենը այնքան էլ հեշտ չի Հայաստանի նման երկրում իրականացնել, եթե դու չունես հստակ տեսլական և համապատասխան կամք դա անելու։ Ու շատ կարևոր է նաև քարտուղարության դերը։ Հիշում եք, իմ գործընկերը ներկայացրեց, որտեղ քարտուղարությունը շատ կարևոր է, որպեսզի փորձագիտական լուրջ աշխատանք կատարի։ Եթե մենք չունենայինք լուրջ փորձագիտական աշխատանք, կառավարությունը երբեք չէր ընդունելու մեր առաջարկները։ Այս առումով նույնպես հիմա էլ մենք աշխատում ենք այդ փորձագիտական ուրեմն աշխատանքները ամենօրյա կատարվում է և տարբեր նախագծերի մեր կողմից առաջարկվող փաթեթների վերաբերյալ մենք լուրջ ուսումնասիրություններ ենք ներկայացնում պետական մարմինների։ Դրանցից օրինակ կարող են բերել վերջերս վարչապետի նախագահությամբ տեղի ունեցած կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստը, երբ որ ոլորտային փորձագետները ՊԵԿ ոլորտի և կրթության ոլորտի առաջարկել էին ուրեմն մեր նոր ռազմավարության միջոցառումների ծրագիրը և որոշ առաջարկներ կոալիցիայի առաջարկներն էին ընդունել։ Դրանցից մեկը վերաբերվում էր մասնավոր ուրեմն դետեկտիվների ինստիտուտի ներդրմանը Հայաստանում։ Երբ որ այդ առաջարկը հնչեցրեց փորձագետը, արդարադատության փոխնախարարը, ուրեմն օմբուդսմենը, ֆինանսների փոխնախարարը ևս մի քանի պաշտոնյաներ դեմ արտահայտեցին, այսինքն մտահոգվեցին, որ այդպիսի դրույթ մտնի միջոցառումների ծրագրում, և ես ելույթ ունեցա վերջում և պնդեցի ներկայացնելով, որ սա մեր առաջարկն է և մենք ուզում ենք, որ այն գոնե ուսումնասիրման լուրջ առարկա դառնա և տեսնենք արդյոք հնարավոր է այն Հայաստանում կիրառել և թե ոչ։ Եվ հետևեց վարչապետի հանձնարարականը ՊԵԿ-ին, 6 ամսվա ընթացքում համապատասխան ուրեմն ուսումնասիրությունը կատարել Հայաստանում դրա ներդրման հնարավորությունը պարզելու համար։ Շուտով մենք նոյեմբերի սկզբին արդարադատության նախարարի հետ ոչ պաշտոնական առանց փող կապ հանդիպման ձևաչափով կքննարկենք հենց այս ինստիտուտի նախնական մեր կողմից ներկայացված վերլուծությունը։ Այս ինստիտուտը Ուկրաինայում ներդրվել է և այս առումով գտնում ենք, որ բավական օգտակար ինստիտուտ կլինի սա Հայաստանում, ինքը բավական նորարարություն է ուրեմն իր մեջ պարունակում և կոռուպցիայի դեմ պայքարի կոնտեքստում նույնպես ինքը օգտակար կլինի։ Ասածս որն է, որ ամենօրյա փորձագիտական աշխատանք է պետք, որպեսզի այդ ռեֆորմների հիմքում լինի։ Այլապես, եթե ուղղակի դուք ուղարկեք կառավարությանը, որ մենք ուզում ենք, որ Հայաստանում մասնավոր դետեկտիվների ինստիտուտը ներդրվի, իրանք էլ կասեն, իհարկե, մենք դա կքննարկենք, նա ձեզ պատասխան կտան ու այդ հարցը կփակվի գնա։ Բայց եթե դուք հետևողական արդեն ներկայացնում եք, տալիս եք ուսումնասիրություններ ու բնականաբար շահերի պաշտպանությունը իրականացնում, հնարավոր է, որ շանսը մեծ կլինի այդ ինստիտուտը Հայաստանում ներդնելու առումով։ Սա ոնց որ մեր փոքր անդրադարձ արեցի կոալիցիայի գործնության, փորձեցի շատ հակիրճ ներկայացնել
Հայաստանում գործող կոալիցիա, գիտեք, դժվար է հավաքել կազմակերպություններ մեկ կամ մի քանի նպատակների շուրջ և փորձել արդյունքի հասնել, որովհետև այդ համընդհանուր կորպորատիվ շահի դիտակցումը շատ դժվար է, դուք հիշում եք, Հայաստանում միշտ, երբ որ մենք նայում ենք մեր պատմությունը, նույն թագավորությունները, միշտ մեր խնդիրը եղել են կենտրոնախույս իշխանները, որոնք փորձել են նաև փոքր տարանջատել, հա, և իրանց իշխանությունը հենց այդ իրանց տարածքներում իրականացնել։ Այս առումով կազմակերպությունները բացառություն չեն, այսինքն յուրաքանչյուր կազմակերպություն պատկերացնում է, որ ինքը կարողանա անի, որ ինքն է լիդերը, բայց երբ որ մենք նայում ենք համընդհանուր շահի տեսանկյունից, տեսնում ենք, որ եթե բոլորս մի փոքր չոր դնենք, մենք մեծ պատկեր կարողանանք հավաքել, այս շահի դիտակցումը շատ կարևոր է լինում և այդ առումով գտնում են, որ արդյունքները մեծ կլինեն։